Հայ ժողովրդական եւ հոգեոր երաժշտությունը մեկ հարթակում մշակութային վերածնունդ հիմնադրամը հավաքել ու ամբողջացրել է հայկական մաքրամաքուր երգն ու երաժշտությունը։ Նպատակը հայ մշակույթին արվեստի տարբեր ճյուղերին աջակցելն է, հայ ժողովրդական եւ հոգեոր երաժշտական ժառանգությունը պահպանելը, զարգացնելն ու տարածելը։ Մենք այդ ժառանգությունը փոխանցելու ենք մեր սերունդներին եւ սխալվելու իրավունք չունենք։ Ոսկերչի ճշգրտությամբ կկատարեցինք, ավարտեցինք այս փուլը։ Հիմնադրամը ստեղծեց Արթուր Ջանիբեկյանը 2014-ին, հավաքեց պրոֆեսիոնալ թիմ ու սկսեց հայկական ազգային երաժշտական գանձարան նախագիծը։ Հիմա որոնողական ցանցերում փնտրելով հայկական երաժշտություն, առաջին բանը, որ առաջարկվում է, armenianmusic.am կայքն է։ Սա շտեմարան է, որտեղ հավաքվել են հայկական աշուղական, գեղչկական, գործիքային, հոգևոր ու քաղաքային ստեղծագործությունները։ Կայքը թարմացվել է եւ օգտագործման համար դարձել առավել հարմար։ Բավականին պարզ է նախատեսված, որպես գործիք, որպես մի միջոց, որ մարդիկ մի անգամից մտնելով առանց ավելորդ գործողություններ կատարելու արդեն մի անգամից սկսեն ուսումնասիրել հայ երգը։ Արևելահայերեն, արևմտահայերեն, անգլերեն ու ռուսերեն։ Կայքն աշխատում է 4 լեզվով։ Այն յուրօրինակ հանրագիտարան է, որտեղ ամեն ինչ դասակարգված է երաժշտագիտական կանոններով։ Մկնիկի մի քանի սեղմումով հնարավոր է գտնել անհրաժեշտ երգն ու երաժշտությունը ըստ տիպի, ժանրի, տարածաշրջանի, կատարողի ու գործիքի։ armenianmusic.am կայքում գործում է նաև անձնագրային կոճակը, որը հնարավորություն է տալիս ծանոթանալ բովանդակությանը երգի սկզբնաղբյուրին։ Հավանելու դեպքում շատ դյուրին հնարավոր է տարածել սոցիալական հարթակներում։ Որոշ երգեր ունեն գրառված իրենց մեղեդները, որոշ երգերը ունեն բառեր, այսինքն մարդ ուզում է սովորել այս երգը, իրեն դուր է եկել, ուզում է ինքն էլ երգի։ Սեղմում է սկոճակի վրա եւ տեսնում է արդեն երգի բառերը։ Գիշերը խալդը դուրս է գա։ Յուրաքանչյուր երգ կատարվել է մաքսիմում ճշգրտությամբ, ամեն մեկն ուղեկցվում է չկրկնվող իլյուստրացիայով։ Շտեմարանը հավաքելիս հայկական ազգային երաժշտական գանձարան նախագիծը աշխատել է պրոֆեսիոնալ նկարիչների թիմի հետ, որը ջանք չի խնայել յուրօրինակ պատկերազարդումներ անելու համար։ Ստեղծվել է նաև armenianmusic.am-ի հեռախոսային տարբերակը։ Մասնագիտական խումբը փորձել է անել ամեն ինչ մատչելի դիզայն ու օգտագործելու համար, հարմար տարբերակ ստեղծելու համար։ Ցանկացած հեռախոսներով կարելի է բացել հասցեի տողում գրել armenianmusic.am եւ արդեն կտեսնենք կայքի հեռախոսային տարբերակը։ Ինչպես տեսնում ենք, ինքը բավականին տարբերվում է, շատ ավելի պարզ է նախատեսված եւ իրոք տեսքից ոնց որ հավելված լինի ավելի շատ։ Հայկական երաժշտական ազգային գանձարան նախագծի շրջանակում հավաքվել է հայ ազգային երաժշտության ոսկե հավաքածու համարվող ստեղծագործությունների 500-ից ավելի նմուշ։ Ընտրությունը եղել է խիստ կոմիտասյան չափորոշիչներով։ Սա կոմիտասի ընտրած 100 երգն է։ Կոմիտասագետ կոմպոզիտորը հպարտությամբ նշում է, նախագիծը կարողացավ իրականացնել մեծն վարդապետի երազանքը։ Իր գրառած մի քանի հազար երգերից կոմիտասն ընտրել էր 100 բացառիկ նմուշ, որն ուզում էր հրատարակել, սակայն չկարողացավ միջոցների բացակայության պատճառով։ Հազարումի խազը մեկ դար անց հասանելի է բոլորին։ Հազարումի խաղը կոմիտասի երգերի տրանսլիտերացիայով ենք հրատարակել, որպեսզի այն օտարները կամ այն հայերը, որոնք չեն կարողանում կարդալ, կարողանան այս երկերը երգել եւ ինչու չէ նաեւ տարածվի աշխարհում։ Հազարումի խազ գիրքը ներբեռնելու հնարավորությամբ տեղադրված է armenianmusic.am կայքում։ Բացի այդ 140-ամյա ընդմիջումից հետո համաշխարհային հանրությանը հասանելի կլինի հայ հոգևոր երաժշտական մատյաններից ժամագիրքը։ Հրատարակվում է նաև Մակար Եկմալյանի «Պատարակը»։ Բոլոր ստեղծագործությունների նոտաները համապատասխանեցված են միջազգային չափորոշիչներին ու հարմար են հայ եւ օտարազգի կատարողներին։ Ռուսնյակ միջամ սարի տակ կակավը Գրիգոր Հարությունյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր